Գարնի Crystalline համով ջուր պատմական աղբյուրից։ Որը փակվեց բաղնիկի շուկան։ Ոչ ոք շահույթ չդարձեց, եկան ասացին, գիտեք ինչ կա, բաղնիկի շուկայում բան ա եղել։ Հակահրդեհի են կանոնների խախտում ա եղել։ Պայմանավորվեցին, որ այնտեղ պետք է վաճառվի միայն Նիկոլի Աննայի բրիլիանտը։ Եթե նոր շուկան բացվեց, եւ ի՞նչ տեղին ունեցավ։ Եթե 1 սոլտը մինչև այդ վաճառվում էր 5-ից 6 դոլար, հիմա վաճառվում է 10-ից 15 դոլար 1 սոլտը։ Այսինքն կրկնակի թանկացրեցին բրիլիանտի գինը, որպես Նիկոլը երկրին ներկում էլ թալանի ուշահույթ ստանա։ Շարունակեմ։ Շարունակեմ։ Ներկրման մաքսատուրքը 30% է տիկին Անժելա։ 37 միլիարդը եւ բազմապատկում ես 5000-ով, 5000 18 միլիարդ 500 միլիոն է կազմում։ 18 միլիարդ 500 միլիոնի 30%-ը կազմում է 5 միլիարդ 400 միլիոն։ Դուք պատրաստվում Նիկոլն ու Աննան հայ ժողովրդից պետական բյուջեից թալանել 5 միլիարդ 400 միլիոն դոլար միայն ներկրման գործընթացում։ Միայն նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին։ Վիճակագրական տվյալները մուտք են արել, որպեսզի արդյունաբերության զարգացումը, որը մինուս 4% եղել, համարեն պլյուս 1% արդյունաբերության աճը։ Բայց պետական բյուջե ոչ մի կոպեկ չի մտել։ Ուր է գնացել 30%-ը։ Նիկոլ Փաշինյան, Աննա, ուր է հայ ժողովրդի 5 միլիարդ 400 միլիոն դոլարը։ ԱԱՑ-ը քնչական դատախազություն, ուր է։ Հարց եմ տալիս։ Ինչու չի հարկվել։ Եթե ցույց են տվել, ինչի՞ ասեմ, ես իմ Facebook-յան էջում դրել եմ այդ տնտեսագետի մեկնաբանությունը, որ ինքը մեկնաբանում է, թե ինչպես են ապահովել արդյունաբերության 1%-ի աճը։ Վերցրել եմ այդ 3 միլիոն 700 000 կարատը։ Եվ հարց եմ տվել, եթե մուտք է գործել, ուր է 30% հարկը։ 5 միլիարդ 400 միլիոնը, այդ հրմիայն մուտքը, բա արտահանումն է, չէ՞ ունի հարկ։ Ապրանքի արտահանումը հարկ ունի, Տիկին Թոմասյան։ Դու կարո՞ս հիմա, ասեք, նայեմ 1 տոննա ոսկի է եղել դրա հետ միասին, գիտեք։ Հլ այդ ոսկին չեմ հաշվում իշքանը, որովհետև ես որ ոսկու մասնագետ չեմ, չեմ կարող էլի, չեմ ուսումնասիրել, չեմ կարող ասել, թե իշքան է կազմել դա։ Այսինքն 10 միլիարդ դոլար Հայաստանի Հանրապետության բյուջեին վնաս է տվել Նիկոլը, գուցե դա թալանել է Նիկոլը, գուցե հենց նրա համար է Եվրոպայի օֆշորներում են այդ փողերը թաքտվում տարեց տարի, և գուցե հենց դրա համար պետք է իրենք սահմանապահներին հանեն, որպեսզի կարողանան այդ փողերը վերցնել ու փախչեն։ Հիշու՞մ եք Աֆղանստանի նախագահը եւ ամբողջ ինքնաթիռը դոլարներով լցված էր, մարդիկ ոտքի կանգնած են, որովհետև ամբողջը դոլարով էր պատված։ Գուցե Նիկոլի պահը եկել է։ Բայց Հայաստանը չլինելու։ Հայաստանը չի լինելու։ Ընդհանրապես այսօր էլ Հայաստանը չկա։ Հասկացեք, ես Եվրախորհրդի վերջին որոշումներն եմ նայում։ Ամեն ինչ անում են Ադրբեջանին, զրկում են ամեն ինչից, ասելով Ադրբեջան, դու էլ մեզ հետ կապ չունես, ինչ ուզում ես Հայաստանի հետ արա։ Միայն Ռուսաստանը այնտեղից հանի։ Եվ այսօր գիտեք ինչ, ես մի ուրիշ բան եմ ասում։ Ինքան հետաքրքիր մի հատ փաստ եմ ես վերջերս հայտնաբերել։ Տեսեք, Հայաստանի Հանրապետությունը այս տարի ընդունեց ներքին օրգանների դոնորության մասին օրենքը, չէ՞ Տիկին Թոմասյան։ Դա շատ վախեցնող փաստը, որովհետև ես բերեցի Ուկրաինայի օրինակը։ 2021 թվականին նույն Եվրոպայի, Ամերիկայի պահանջով նոյեմբերին Ուկրաինական ռադան ընդունեց ներքին օրգանների դոնորության մասին օրենքը։ Դոնորության մասին օրենքը։ Մի քանի ամիս հետո փետրվարին սկսվեց պատերազմը, եւ այսօր Ուկրաինայում 700 000 անհետ կորած մարդ կա, որոնք ոչ զոհված են, ոչ կենդանի են, ոչ սահմանում են, ոչ որևէ տեղ են, 700 000, եւ բանի Եվրոպայում դոնորական օրգանների գինը 10 անգամ է ժանացել է։ Միթե Հայաստանից էլ, Հայաստանը դոնորական բազա պետք է դառնա, այսինքն պատերազմ լինելու, անհետ կորելու են, եւ հետո հայ երիտասարդների դոնորական օրգանները հայտնելու են Ամերիկայում։ Դա սարսափելի բան է։
Ես ուզում եմ նաև բերեմ մի օրինակ 1864-ից 70 թվականին Պարագվայում մի հատ նախագահ է եղել Ֆրանցիսկո Լոպասը, որի կինը եղել է պրոֆեսիոնալ պոռնիկ կուրտիզանուհի Էլիզաբետ Լինչ։ Պատկերացրեք, ինչքան նման է, եղել է հոգեկան հիվանդ, եղել է անհավասարակշիռ մի տականք, ինչքան նման են Նիկոլի ընտանիքին, պատկերացրեք։ Սկսել է պատերազմ 1864-ից 1870 թվականին Բրազիլիայի և Արգենտինայի դեմ 300,000 տղամարդ է կոտորել, շիզոֆրենիկի մեկը։ Եվ մինչև այսօր Պարագվայը ոտքի չի կանում, մինչև հիմա Պարագվայը ունի ժողովրդագրական խնդիր, և որպես պետություն ինքը չի կայանում ընդհանրապես, հասկանում եք։ Իհարկե, Պարագվայի ժողովուրդը վերջում արդեն 70 թվական, երբ լրիվ պարտվել էր, և գիտեց ինչ կա, միայն Բրազիլիան ասեց, մեր և Ուրուգվայի միջև բուֆեր գոտի է, թող այս պետությունը մնա, Բրազիլիա մեծահոգաբար թույլ տվեց, ասեց, նրանք էլ են մեզ նման իսպանացիներ, պորտուգալացիներ, պետ չէ, որ կոտորենք, բայց թուրքը այդպիսի ողորմություն չի անելու մեզ։ Հենց հիմա տեսեք, Տելեգրամ Ալիքը դրել է, ես քիչ առաջ ասեցի, որ ազգակործանի ասուլիսին զուգահեռ վերջին հայոյանքներն ու մեղադրանքներն է գնում, և հիմա դուրս են հանել, որ աջակցություն, պաշտպանություն, բրավո, պարոն Թալալյան հետ տեղ եք, լսում ա՞ք պարոն Թալալյան, չէ, աջակցություն, բան, Նիկոլին, Տելեգրամ բոլոր ալիքներով, Facebook-ով, որտեղից միայն, ի՞նչ եք կարծում։ Թուրքիայից, Ադրբեջանի, Ադրբեջանի, իհարկե, ամբողջը դուրս գրած է, իհարկե, մարդը ոտը ոտին գծած, Հայաստանը կտրում ու տալիս է, այս անասունները չեն հասկանում, որ թուրքական տանկերը Երևան են մտնելու, Երևան, Տիգին Թոմասյան, որ Ստեփանակեր, շատ շուտով Երևան են մտնելու, այս մարդը մ պլանով տալու է, տվեց արդեն Հայաստանի կեսը, դուք այտենց գնացեք ձեր կենցաղային հարցերով, ընտանեկան հարցերով, այդպես դեգեներատ ասեք։ Երկու կոպեք աշխատավար շպրտի ձեզ, լապեք։ Երեք ուրեմն Թալալյան էստեղ է, շատ լավ են անում պարոն Թալալյան, կոնսերվատորիան պիտի փակեն, որտեղ կոնսերվատորիայում միայն ոնցորդ է հայրենիք կորցնելը մտահոգում էր Աննա Մայիլյանին և պարոն Թալալյանին, շատ լավ են անում կոնսերվատորիայի այդ ձեր մանկավարժները միտինգի ժամանակ, որ փողոց էին հանել, հիմա որ դրոգից օծվել են։ Պարոն Թալալյան, իմ ջանոս կոնսերվատորիան գնում է թուրքական բիզնեսմեն է գնում, և ինքը խոստացել է, որ ամենագեղեցիկ հայույները այնտեղ կծառայեն թուրքերի վավակշոտ ցանկություններին, կեցեք Հայաստանի Հանրապետության, կեցեք Մանսուրյանը, ով փաթաթվում էր Նիկոլ Փաշյանին, այլ Մանսուրյանի նման տականքները ծախեցին այդ երկիրը, թեկուզ ինքը մեծություն է, երաշտական մեծություն է, բայց հայի տականք տեսակն է։ Ես ուզում եմ ասել, երեք հավաքվել էին ինձ մոտ 100-ից ավել մտավորականներ տարբեր ոլորտների։ Իրանք երևի պատասխանում են, չէ՞։ Ջանիկը տեղյակ չեն, չէ՞, ջանիկները։ Ջանիկները տեղյակ չեն, որ Հայաստանի կեսը շուտով չի լինելու։ Ջանիկները տեղյակ չեն, ջանիկները։